Պատվարժան դատարան, ես ամփոփում ունեմ, քանի որ իմ միջնորդությունն է քննարկվում, ու նաև քանի որ տևական ժամանակ է անցել միջնորդության ներկայացումից, շատ համառոտ եթե ներկայացնենք, ինչպես գործընկերս նշեց, այս գործը ունի քաղաքական նպատակ, եւ դա ամենևին քաղաքական հայտարարություն չի, այլ հստակ ձևակերպված իրավական դիրքորոշում է։ Գործը դատարան է բերվել, ներկայացվել կեղծված ապացույցների հիման վրա, քաղաքական ակնհայտ եւ խիստ ինտենսիվ միջամտությամբ, նախորդ դատական նիստերին ներկայացրեցի ընդհուպ մինչեւ ազգային ժողովի անունից որոշում հրապարակելով, եւ որևէ պարագայում այս գործով որևէ դատական ակտ, բացառությամբ այս պահին ձեր կողմից հետապնդումը անհապաղ դադարեցնելու որոշման կայացումը, ընդհուպ արդարացման դատական ակտը չի լինելու օրինական, որովհետեւ դա կայացվելու է անձանց ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի կոպիտ խախտումով։ Հետևաբար այս միջնորդությունը ենթակա է բավարարման հենց այս փուլում, իսկ ինչպես գործընկերս նշեց, շատ կարևոր է, որ նաև հենց այս փուլում արձանագրենք, այս դատական նիստերի դահլիճում Մարդու իրավունքների եվրոպական դատան ունի նախադեպ նաև Հայաստանի վերաբերյալ գործերով, որ ընդհուպ դատավորի ազգանունն է նշված մարդու իրավունքների խախտման փաստ արձանագրելիս, եւ ուզում եմ արձանագրել, որ այս դատական նիստով առնվազն նախագահող դատավոր Ֆարխմանը տեղեկացված է ապօրինի քրեական հետապնդման մասին։